ես իմ անհամաձայնությունը հայտնելով փոփոխություններին, որոնք նախատեսվում են, ասեմ, որ ամեն դեպքում կողմ եմ քվեարկելու, որովհետև ներկայիս իրավիճակից սա լրացուցիչ բարելավում է եւ հնարավոր է նոր գործիքակազմների ներդրումը ենթադրում, բայց ասեմ ինչու եմ դեմ։ Պարոն Գաբրելյան, ես չեմ կիսում այն դիրքորոշումը, որ եթե որևիցե օրենքի վերաբերյալ լինում են բուրըն քննարկումներ եւ բուրըն դիմախոսություն, այսպես ասած, բայց առարկայական բովանդակային հակափաստարկները ձեզ չեն համոզում, լինի որոշակի կոմպրոմիս զուտ նրա հաշվին, որ բուրը ներքննարկում ազգային ժողովում, շատ էին մամլո հրապարակումները եւ բարձր տոնով ելույթները, առարկայական ինչ փաստարկա բերվել, ես կուզեմ դուք վերջնական ձեր ելույթում առադառնաք, ես հասկանամ ինչով է պայմանավորված, որ մասով են ձեզ համոզել փաստարկները, ոչ թե դրանց տոնայնության բարձրությունը, որ դուք որոշել եք այս փոփոխությունները նախատեսել։ Հետապնդման հնարավորությունը ես էլի վերահաստատում եմ իմ ասածը, եթե մարդը չի կատարում վարչական իրավախախտում, իրան հնարավոր չի հետապնդել։ Եթե գյուղական համայնքներում մարդկանց համար դա ընդունելի չի, ոչ թե պետք սահմանափակումն այդ հարցը լուծում, այլ քան դեռ մարդկանց համար ընդունելի չի, լինի սահմանափակում, չլինի սահմանափակում, իրանք ուղղակի չեն դիմելու այդ միջոցին։ Այսինքն ես որևիցե կորելացիա բարձրացված մտահոգությունների եւ առաջարկված լուծումների միջև ներողություն չեմ տեսնում։ Իր հերթին չեմ տեսնում նաեւ բարձրացված մտահոգությունները ինձ չեն համոզում, որ պետքա որոշակի փոփոխություն անել այս նախագծում։ Եվ ես ոնց հասկացա, նախագծի փոփոխությունները ընդհանրապես հնարավորություն են տալու կառավարությանը որոշակի սահմանափակում ինքը դնի։ Այդ պարագայում, եթե սենց պետքա օրենքը անցնի, որին ես էլ եմ ասում այնուամենայնիվ կողմ եմ քվեարկելու, ես ուղղակի հորդորում եմ կառավարությանը, որ այդ սահմանափակումը մցվի ոչ թե միանգամից, այլ պոստֆակտում իրավիճակում, երբ որ կարձանագրվեն այդ հետապնդման դեպքերը, որը տեսականորեն չեմ պատկերացնում ոնց պետքա լինի, նոր գոնե այդ ժամանակ նախատեսեն այդ սահմանափակումները։ Շնորհակալություն։